Ֆրանսիայի քաղաքացի Մարտին Ռայանը դարձել է իր երկրի հետախուզության գործողությունների զոհը, որը գաղտնի գործում էր Ադրբեջանում։ Սա ընդամենը օրինակ է, թե ինչպես է պաշտոնական Փարիզն իր հայանպաստ դիրքորոշմամբ ու քայլերով խաթարում հարավային Կովկասում խաղաղության հասնելու հեռանկարները։ Ֆրանսիական Օպինիոն հրատարակությունում հրապարակված հոդվածում Փարիզի և Բաքվի հարաբերությունների կտրուկ վարդարացումը վերլուծվել է վերջին լրտեսական սկանդալի ֆոնին։ Հոդվածի հեղինակ Ժան Դոմինիկ Մերշեն մանրամասն անդրադարձել է անցյալ տարվա դեկտեմբերին Բաքվում Ադրբեջանի դեմ լրտեսության մեջ մեղադրվող Ռայանի կալանավորմանը։ Անդրադառնալով կալանավորի մերձավոր շրջապատին, հեղինակն ընդգծել է, որ Մ. Ռայանը դարձել է Բաքվում Ֆրանսիայի դեսպանատանը աշխատող ֆրանսիական արտաքին հետախուզության երկու աշխատակիցների մանիպուլյացիայի զոհ, որոնց Ադրբեջանի կողմից վտարել է երկրից չհամապատասխանող գործունեության համար նրանց պաշտոնական կարգավիճակը։ Հոդվածում նշվում է, որ դեսպանատան հիշյալ աշխատակիցները Ռայանին ստիպել են հավաքել և փոխանցել երրորդ երկրների, հատկապես Իրանի և Թուրքիայի վերաբերյալ զգայուն տեղեկատվություն և օգտագործել դրանք իրենց վտանգավոր խաղերում։ Այս ֆոնին հեղինակն անդրադարձել է Փարիզի և Բաքվի երկկողմ հարաբերությունների լուրջ վատթարացմանը և դատապարտել Ֆրանսիայի կողմնակալ հայամետ դիրքորոշումը, այդ թվում Իրևան զենքի ու տեխնիկայի շարունակական մատակարարումը, ինչպես նաև Ադրբեջանի նախագահի փորձերը։ Հատուկ բանակնած Էլչին Ամիրբեկովը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում հակա-ադրբեջանական բանակցի նախագիծ կներկայացնի, մեջբերել է իր հայտարարությունները։ Արդյունքում Ֆրանսիան դուրս մնաց Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացից, բացի այդ նա իր պահպացքով բացասաբար է անդրադառնում այս հարցում եվրոմիության դերի վրա։